Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Սիրելի քույրեր եւ պայներ, թող օրհնյալ լինի մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը, այս Տերունի օրը դարձյալ մեր ոտքերը իր սուրբ ներկայության մեջ ուղղելու համար։ Տերը թող ամենքի զորացնի, օրհնի, միշտ արթուն մնալու այս շնորին արժանացնի, մանավանդ այս վերջի օրերի մեջ, մենք միշտ հիշենք, որ չարի դեմ, սատանայի դեմ հաղթության ամենալավ ձևերից մեկը սա է, երբ որ մենք անկեղծ Քրիստոսի սիրով միաբանվում ենք։ Այս միաբանության մեջ Աստծո ներկայությունը կա, և միաբանության մեջ սատանան ասում է, մռնչացող առյուծի պես ձեր կողքերն ա պտտվում, թե տեսնի ում կարակուրդ ա, բայց երբ որ մենք միաբան ենք, երբ որ մենք խաչի տակ ենք կանգնում, Քրիստոսի կողքն ենք կանգնում, սիրելիներ, չարը կփախչի մեզանից։ Այսօր երբեք չէի ուզում, որ այս թեմայով խոսենք, բայց այս վերջի ժամանակները տարբեր մարդկանցից, տարբեր ուրեմն երկրներից, որ հիմա այդ մարդիկ այդ երկրներում են, երբեմն հարցեր են գրում, զրուցում ենք բան, և բաներ ա բացահայտվում, որ տարիներ առաջ ինչեր ա կատարվել, և այսօր ճշմարտությունը ի հայտ ա գալիս, բայց ցավոք սրտի տեսնում ենք, որ այդ մարդիկ արդեն այլ բաների մեջ են, բայց փառք Աստծո, որ ոնց որ Աստծո խոսքն ասում է, ամեն բան հայտնի պիտի լինի, ճիշտ այդպես ա լինում։ Այսօր խոսելու ենք մեր եղբարակցության մասին, մեր այս ընտանիքի մասին, մանավանդ խոսելու ենք հետևյալ տեսանկյունից, թեման սենց եմ վերնագրել, կեղծ մեղադրանքներ եղբարակցությանը կամ միֆեր եղբարակցության մասին։ Այս թեման ինչու ենք խոսում, մտածում եմ, որ սա երևի թե կխոսենք ու այլևս այս հարցերին չենք անդրադառնա, որովհետև թե մեր մեջ եղբարակցության մեջ քուր եղբայրներ ունենք, որ շատ հաճախ այս հարցերն են բարձրացնում, և առհասարակ են մարդիկ, ովքեր դեմ են եղբարակցությանը կամ ինչ-որ բաներ են անում, տեսնում ենք, որ այս բանսարկությունը, այս չարախոսությունը այսպես ավերներ է անում մեր մեջ, սիրելիներ, բայց մենք պետք է հավատքի մեջ հաստատ մնանք, մանավանդ այս բաներին անդրադառնալուց հետո հույս ունեմ, որ մեր մեջ շատ հարցեր ուրեմն պարզ կլինի։ Կարճ ուզում եմ շեշտեմ, որ իմ հոգևոր կյանքի մեջ եկեղեցասիրած եղբարակության դերը շատ մեծ եղավ Աստծո շնորհիվ, և մինչև հիմա էլ ես հույս ունեմ, որ Աստծո ողորմությամբ ես կկարողանամ իմ ուխտի մեջ, Աստծո առաջ տված իմ խոստումների մեջ հավատարիմ քայլել, սիրելիներ։ Նախ առաջինը եղբարակցության մասին ես ուզում եմ, որ մենք միշտ զրուցելուց ասում ենք եղբարակցություն, բայց ուզում եմ, որ մեր բոլորի մեջ հստակ լինի մեր իրական անունը։ Մեր իսկական անունը կոչվում է հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցություն։ Մենք առանձին եկեղեցասիրած չենք, մենք առանձին ես չենք, այն չենք, մեր ամբողջ անունը կոչվում է հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցություն։ Այսօր Հայաստանում կան հայ եղբայրություն, եկեղեցասիրած միություն, եկեղեցասիրած եղբարակցություն, բայց այս ոչ մեկը հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցության հետ կապ չունեցող բաներ են, սիրելիներ։ Ինչու եմ սա ասում, որովհետև մարդիկ լսում են մի բառ, ահա եղբարակցություն, և իրանց իմացած կամ մինչ այդ իրանց չփված կազմակերպություններ ասեմ կամ չգիտեմ ինչեր ասեմ, այդ մարդկանց են տեսել, այդ մարդկանց են շփվել, և մտածում են, թե մենք էլ նույնն ենք, ինչ որ այդ մարդիկ։ Մեղադրանքները այսա հերթով կհնչեցնեմ ամենատարածված մեղադրանքները, և կփորձենք դրա մասին զրուցել։ Ուրեմն սա ի գիտություն մեզ, սիրելիներ, և այսօր մեր համար էլ պետք է հստակ լինի, թե եղբարակցությունը, սիրելի քույրեր, եղբայրներ, ինչ է իրենից ներկայացնում։ Նախ ասեմ, որ եկեղեցասիրած եղբարակցությունը մեր հայ առաքելական եկեղեցու, ուրեմն սա եկեղեցին սիրողների միություն է։ Մենք համարվում ենք եկեղեցին, մեր մայր եկեղեցին սիրողների միություն։ Մայր եկեղեցու ծոցի մեջ շարժում ենք մենք, շարժում, այսինքն մայր եկեղեցու ծոցի մեջ, ինչու եմ սա շեշտում, ոչ թե եկեղեցուց անջատ, երբեմն մարդիկ են գալիս աղոթքի, ասում եք, կներեք, ես որ եկեղեցին, ասում եմ, դուք եկեղեցի չեք եկել,
դուք եկել եք հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցության աղոթաժողովին։ Բա մեզ չեք գրանցում, մեզ չեք անում, տենց բաներ չենք անում մենք։ Մենք նույն եկեղեցու զավակներն ենք, սա հիշենք, ցանկացած այն մարդկանց, ովքեր մեզ հարց կուղեն, մենք հստակ իմանանք, ոնց պետք է խոսենք։ Երբեմն մենք սխալ ենք պատասխանում, մեր իմացածը կիսատ մռատա, և սա թե դիմացինի մեջ, և թե մեր կողքինների մեջ ինչ-որ հակասություն, լարվածություն կամ բողոքի ալիք է բարձրացնում։ Ուրեմն սիրելի քույրեր եղբայրներ, մենք առանձին եկեղեցի չենք։ Հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցությունը առանձին եկեղեցի չի, մենք նույն մեր մայր եկեղեցու զավակներն ենք, և ավելին, այդ եկեղեցու մեջ որպես զավակներ եղող մարդիկ, նաև մենք եկեղեցին սիրողների միություն ենք, եկեղեցու մեջ ակտիվ գործող շարժում ենք ի նպաստ մեր մայր եկեղեցու։ Ուրեմն, ովքեր տեղյակ չեն ժամանակին եկեղեցասիրած եղբարակցությունը այսպիսի մի թերթիկ կամ բուկլետ է տպագրել, որտեղ գրված է հիմնադիրները, որ թվականից է 1880 թվականից հիմնվել է եկեղեցասիրած եղբարակցությունը, հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցությունը, և հիմնադիրները վարդապետներ, քահանաներ, նաև մեր Հաջի Եղիսաբեթ քույրը, և այսպես պատմությունը Աստծո ողորմությամբ շուտով, երբ որ լույս տեսնի, կարծում եմ բոլորս էլ կկարդանք, իմանանք, այսինքն եկեղեցին մի ժամանակ կար, որ ինչ-որ հարցեր էր առաջացել, և Աստված իր ներգործությամբ մայր եկեղեցու ծիրի մեջ այս շարժումը հիմնեց, որպեսզի եկեղեցու զավակները եկեղեցու մեջ ավելի հավատարիմ մնան, որովհետև ուրիշ հոսանքներ էին առաջացել, որոնք եկեղեցու զավակներին այլ-այլ ձևերով փորձում էին բաժանել, շեղել և հեռացնել։ Սա նախապատմություն է։ Հիմա սիրելիներ, եկեղեցասիրած եղբարակցությունը ունի ուղտ և նպատակ, և այստեղ տեսնում եք նաև դուք, ում ովքեր ծանոթ չեն, կարող են մոտենալ, վերջում կարդալ, և այս ուղտը և նպատակը, եթե ով որ իրեն համարում է հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցությունից, և այս ուղտից ու նպատակից շեղվող մեկն է, այդ հավատացյալ քույրը կամ եղբայրը ավտոմատ ինքը իրան դուրս է դնում եղբարակցությունից։ Ինքը կապ չունի, ուրեմն, հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցության հետ, եթե մենք այս ուխտը, նպատակը, այս ամեն բանը մենք դրժում ենք, թե գիտակցաբար և թե պատահաբար, անունը ինչ ուզում ենք դնենք։ Հիմա եկեք անդրադառնանք այն հարցերին, ինչի մեջ մեզ մեղադրում են, և փորձենք հակիրճ պատասխան տալ սրան։ Առաջի, այսպես ասած, կեղծ մեղադրանքը, որ մեզ մեղադրում են, որ մենք հավաքվում ենք եկեղեցու ժամերին։ Օրինակ, ամենամեծ մեղադրանքը, որ մեզ ուղել են երբևիցե, սա է, որ դուք հավաքվում եք, մեզ ասում են, պատարակի ժամին են հավաքվում։ Այսպես կեղծ լուրեր են տարածել։ Չգիտեմ, դուք լսել եք թե ոչ, բայց ինձ այդ լուրերը եկել հասել են։ Եվ այդ լուրը հասնելուց հետո, երբ որ ես փորձեցի այդ լուրի հետևից գնալ և պարզաբանել, այս ինչ հաշիվ է, պարզվեց, որ քիչ առաջ, որ շեշտեցի ուրիշ անունով, եղբայրություն և այլն բան, ճիշտ այդ մարդիկ են, որ ուղիղ ժամը 11-ին պատարակի ժամին հավաքվում են։ Սա նշանակում է, որ այն մարդիկ, ովքեր մեր մայր եկեղեցու քիչ առաջ ասեցի դավանամքին, վարդապետությանը, հա, ծեսին, ամեն ինչին, ովքեր դեմ են գնում, ավտոմատ իրենք մեր մայր եկեղեցու հետ կապ չունեցող մարդիկ են, աղանդավոր են թե չէ, աղանդավորական կեցվածքի մեջ են հայտնվել թե ոչ, սա արդեն ինքները դատեք, հասկացեք, իմացեք, բայց իրական հայ առաքելական եկեղեցասիրած եղբարակցության աղոթաժողովների ոչ մի ժամ չի համընկնում պատարակի ժամի հետ, ոչ մի ժամ։ Եթե մի տեղ կտեսնեք այտենց մեկին, որ նման արտահայտություն կանի այսու հետ, խնդրեմ, հրավիրեք, կանչեք, ասեք եկեք հլը տեսնենք, արդյոք այդպես է թե չէ։ Շատ ա եղել դեպքեր, սիրելի քույրեր, եղբայրներ, երբ որ էլի մեղադրանքներ են հնչեցրել, հենց այդ պահին ասել եմ, վայ, մի րոպե, ես ճանաչում եմ այդ մարդկանց, ես գիտեմ իրանք ովքեր են, արի գնանք հենց հիմա, այդ բանը պարզենք, խոսանք, այդ մարդը անհետացել է, չէ, չեմ գալիս, հաջող տեսություն։ Այստեղից ինչ ենք մենք հասկանում, որ մարդիկ, միգուցե նախանձից դրթված,
միգուցե հատուկ են փնովում եւ այլն ինչու, որ այն նորադարձները, նորահավատները կամ այն մարդիկ, ով քիչ թե շատ կապ ունեն եղբայրակցության հետ, կայթակղվեն, հեռանան, չգիտեմ ինչ։ Շարժ առիթները տարբեր է։ Ուրեմն սիրելի քույրեր, եղբայրներ, ամենայն դեպս դուք, որ այստեղ նստած եք, երբեք չեք տեսել, ես վստահ եմ, որ պատարակի ժամին մենք հավաքվենք։ Ընդհակառակը, որպես եկեղեցասիրացի անդամներ, միշտ տարիներով կոչ է արվել մեզ, որ մենք, որպես եկեղեցու զավակներ, պարտադիր ներկա լինենք պատարակին։ Պատարակը 10-ին կսկսի, 11-ին, թե առավոտյան 8-ին, դա կապ չունի, մենք պետք է այնտեղ ներկա լինենք։ Ուրեմն սա մեր, որպես եկեղեցու զավակներ, նաև մեր առաջի պարտականությունն է։ Էլուր մնաց, որպես եղբարակցություն, մենք հանկարծ եկեղեցու դեմ ինչ-որ բաներ անենք։ Սա առաջի մեղադրանքն է։ Երկրորդը, մեզ մեղադրում են, որ մենք խոստովանեցնում ենք մարդկանց, ապաշխարության կարգ ենք անում։ Տարիներ առաջ, երբ որ նորադարձ էի, մոտեցա այստեղ մեր ավակ եղբորը Համլետ Զաքարյանին, մի տղայի հետ էի խոսում, դեռ նոր էի հավատքի կյանքի մեջ և չգիտեի ինչ էր, այս տղան խոսում է ապաշխարության խորհրդի մասին, ես խոսում եմ դարձի ապաշխարության մասին, ու ինչ-որ անհասկացողություն է, հիմա ինքը ասում է, ոնց կարելի ատենց լինի, ես ասում եմ, եղբայր, սա այսպես է, և երբ որ եկանք զրուցեցինք, այդ օր իմ համար պարզ դարձավ, որ հայ առաքելական եկեղեցու խորհրդների մեջ, որը կա ապաշխարության խորհուրդը, չէ, սա ուրեմն մշտնջենական բնույթ է կրում, և դա ապաշխարության խորհուրդ է կոչվում, խորհուրդ, գաղտնիք, իսկ այն ապաշխարությունը, այն խոստովանությունը, որ ամեն մարդ ինքը անկեղծ մի օր Աստծուն ճանաչելով ինքը Աստծո առաջ զղջում է, դարձի է գալիս, իր չար ճանապարհը փոխում է ընթացքը, սա ուրիշ բան է, սիրելիներ։ Ուրեմն այս շփոթմունքը, երբ որ մենք ապաշխարության խորհուրդը խառնում ենք դարձի աղոթքի հետ, հա, լինում այս տեսակ հակասություն, և երբեմն մարդիկ սկսում են, հա, եղբարակցության մեջ տեսեք, խոստովանեցնում են մարդկանց, չկա այդպիսի բան, սիրելիներ։ Ուրեմն եկեք ապաշխարության խորհուրդը և դարձի ապաշխարությունը կամ նվիրման աղոթքը, հա, չխառնենք, չշփոթենք։ Ես ինքս եկեղեցում մկրտված մարդ էի, իմ ծնողները տարել ինձ, մկրտել էին, բայց երբ որ բանակում ծառայելուց ես Աստծուն ճանաչեցի, գիտակցաբար Աստծուն դարձա և խնդրեցի Աստծուն, որ իմ մկրտության ուխտը նորոգի, ես չգնացի նորից մկրտվելու, այլ գիտակցաբար դարձ ունեցա առաստված, խնդրեցի, որ Աստված իմ ուխտը նորոգի իրա հետ և փորձեցի այդպես ապրել մինչ այսօր։ Ուրեմն չշփոթենք այս բաները, չշփոթենք այն աղոթքը, որ մարդը անկեղծ խոստանում է դարձի գալու, խոստանում է Աստծուն նվիրվելու։ Երրորդ մեղադրանքը, եղբարակցությանը մեղադրում են հաղորդություն տալու մեջ։ Ուրեմն շատ հետաքրքիր էր այս պահը, ես դարձյալ, երբ որ երկար տարիներ եղբարակցություն էի գալիս, երբեմն այս ձայները լսելի էր, ես զարմանում էի, ես գիտեի, որ եղբարակցության մեջ մենք սովորել ենք, որ հաղորդություն միայն իրավունք ունի տա քահանան, ուրիշ ոչ մեկ, սիրելիներ։ Եվ անգամ լավ հիշում եմ, որ պատարակի ժամանակ, երբ որ մոտենում ենք հաղորդության, այդ հաղորդությունը, երբ որ քահանան դրեց այդ, չեմ հիշում, եղբայր էր թե քույր, հաղորդվողի բերանը, միամիտ հաղորդություն ընկավ ցած։ Եվ երբ որ այդ մարդը ուզում էր կրանար ձեռքով վերցնել, քահանան շատ արագ արգելեց, ասես ձեռք չտաս, իրավունք չունես։ Քահանան բեմից իջավ, ինքը վերցրեց հաղորդությունը և հետո բարձացավ նորից, նորը տվեց։ Մենք շատ զգուշ պետք է լինենք, հաղորդությունը հասարակ հաց չի, ոնց որ այսօր շատ ծայրահեղ քրիստոնյաներ սիմվոլ են համարում, չգիտեմ, ուղղակի մի արտաքին երևույթ են համարում, ոչ, որպես մայր եկեղեցու զավակներ, սիրելի քույրեր, եղբայրներ, որպես հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցության անդամներ, մեր մտքի և սրտի մեջ մշտնջենավոր պետքա դաջվի, որ հաղորդությունը խորհուրդ է, սիրելիներ։ Հաղորդությունը մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի թե մարմինն է և թե արյունը։ Սա ինչ-որ սիմվոլ չի, սա ինչ-որ ուղակի հասարակ հաց ու գինի չի, և մենք ահով ու դողով պետքա պատրաստվենք և մոտենանք այդ հաղորդությանը։
Հիմա այս ամեն գիտելիքը եղբարակցության մեջ մենք իմանալով որպես եկեղեցու զավակներ, մենք պետք է մեզ թույլ տանք, մեր ձեռքով վերցնենք ինչ որ մարդկանց հաղորդություն տանք, դարձյալ անհեթեթություն։ Ես նորից մտածեցի, լավ, ինչու են այս կեղծ լուրերը տարածում։ Պարզ է, Սատանան նախ քնած չի մեկ, երկրորդ, նախանձը մարդու մեջ միշտ կա, մարդը սկսում է նախանձել, երբ որ մի բան չի կարում անի, անպատվել, հայոյել, փնովել այդ մարդուն, սա մյուս կողմ։ Բայց նաև երրորդ կողմը հասկացա, որ շատերը հոգևոր տգիտություն ունեն նաև։ Մենք գիտենք ինչ է տեղի ունենում, պատարակի ժամանակ հիշում եք այդ լավաշը, հացը, որ իջեցնում են, օրհնում է, չէ, դա ինչ է կոչվում։ Մասունք, նշխար ենք, չէ ասում։ Եվ այդ մասունքը վերջում պատարակի, բոլոր հավատացյալները, չէ, այդպես չի, վեներքուր, կարան մոտենան, անձեռոցով վերցնում են, ու շատ աղել են մարդիկ, քույրեր, եղբայրներ, ովքեր ինչ-ինչ պատճառով այդ օրը չեն հաղորդվել, մոտենում այդ մասը, դնում է ձեռքի այս թարս կողմի վրա, դնում են, ասենք, տվյալ մարդը, դնում է, վերցնող ասում է, Տերը իմ մասը բաժինն է հավիտյան և ճաշակում է։ Այս մասը հաղորդությունը չի սիրելիներ։ Բուն հաղորդությունը չի, որ մենք սենց մտածում ենք, ահա, այսինչ քույրը, Լևոն եղբորը հաղորդություն տվեց։ Մենք չշփոթենք այս բաները։ Ուրեմն տեսեք, բուն հաղորդությունը, որ մենք կարանք այսպես սխալ ընկալենք հասկանանք, դա այդպես չի սիրելիներ։ Ուրեմն մենք պետք է շատ զգուշ լինենք այս բաների մեջ և մինչև մեղադրելը իրոք ճշտենք և տեսնենք, արդյոք դա այդպես է։ Նորից եմ ասում, եթե անգամ մեր մեջ լինեմ ես, լինեմ դուք, նման բան անենք, վերցնենք մեկին հաղորդություն տանք, հաղորդության խորհրդի նման, մենք կդառնանք ծայրահեղ, աղանդավոր կամ իրոք մենք եկեղեցուց դուրս, եղբարակցությունից դուրս մարդիկ ենք դառնում։ Շատ զգուշ լինենք, այո, ամեն մեկից չի տրված խորհուրդ կատարելը, մենք խորհրդակատար չենք։ Դրա համար մեր մայր եկեղեցու մեջ ինչ է լինում, կա նվիրապետական կարգը, որ օծություն ունեցող հոգևորականներն են դրանք, և մենք, որ աշխարական հավատացել ենք, ոչ թե աշխարհիկ, այլ աշխարական ենք մենք կոչվում, այսինքն մարդիկ, որոնք ձեռնադրված չեն, ձեռնադրություն բան չունեն, բայց իրանք նույնպես հավատում են Աստծուն, ընդունում են, պաշտում են, վկայում են, ոչ մի սխալ բան չկա այստեղ։ Հայ առաքելական եկեղեցու զավակը իրավունք չունի պասիվ լինի։ Մեր եպիսկոպոսներից մեկ Աստված թող հոգին իր լուսավորի, կանգնում ասում էր, ոնց կարանք հասկանանք, որ հայ առաքելական եկեղեցու զավակը տենց լինի։ Ինքը կարա իրան ստանել աղոթքանի, կարա հարևանին էլ հրավիրի աղոթքի, կարան Աստծո խոս կարդան, բայց ի՞նչ է, մենք ինչի համար են գնում եկեղեցի։ Մենք գնում ենք զուտ մեզ լավ լինի հելնենք գանք, բայց Հիսուսը ինչի ասում, ձեր կողքիների համար էլ մտածեք։ Բայց քրիստոնեությունը սա է, որ Աստված մեզ ինչ միջավայրի մեջ դնում է, այդ միջավայրի մեջ մենք աղ ու լույս լինենք, ոչ թե գնամ այդ միջավայրի մեջ, մտնեմ կաղապարի մեջ, դառնամ խավար կամ իմ լույսը չթողնեմ դուրս գա։ Չի կարա ուղղակի այդպես լինի։ Եթե մենք ասում ենք քրիստոնյա ենք, չի կարա մենք ինչ միջավայրում լինենք, այդտեղ մարդիկ չտենան, որ այս մարդը տարբեր է։ Ցավոք սրտի, այո, մեր միջավայրի մարդիկ ասում են, այս մարդը տարբեր է վատ առումով, քանս թե լավ առումով։ Չեմ ուզում սրա նման դառնամ, եթե քրիստոնյա խափում է, ես խի իրա նման դառնամ։ Մեղա Աստծո այս բանի համար, բայց մենք ուր էլ լինենք, մենք հասկանանք, որ աղ ու լույսի նման պետք է լինենք։ Հաջորդ մեղադրանքը ասում են, որ եղբարակցության ավակներին իրավունք չունես մոտենաս, անհասանելի մարդիկ են, ով եղբարակցության ավակա կամ քարոզիչա կամ ինչ, կներեք արտահայտությանս, իրանք վերին ացյան են և իրանց ոչ մի հարցով չեք կարող մոտենալ։ Իրոք է տենցը, բայց ցանկացած պահին թակարակը մեր խեղճ ավակ եղբայրներին, քույրերին այնքան նեղություն ենք տվել, մինչ այսօր, ինչ հարց լինում էր, վազում ենք, էսի ոնց է, այն ոնց է, այն ոնց է, ո՞ր մեկս չեն գնացել հարցրել, ո՞ր մեկիս են վռնդել, ո՞ր մեկիս են ասել, դու հլը գնա, էս մարդկանցով կմոտենաս ինձ, իրավունք չունես ինձ անձնական մոտենաս։ Միշտ էլ հասանելի են եղել այդ մարդիկ։ Եվ փառք Աստծո, եկել է աղոթքի, քարոզը վերջանում է, մենք կարող այստեղ գաղտնի ելք ունենք, փախնում ենք, որ դուք չկարողանաք մեզ մոտենաք, չկա տենց բան։
Միշտ էլ հասանել են եղել այդ մարդիկ եւ մեր հարցերով, մեր խնդիրներով ինչով մտածել ենք միշտ համենայն դեպս ես սա եմ տեսել այսքան տարվա մեջ, այդ մարդիկ կարողացել են մեր հետ մեր հոգսը, ուրախությունը, ցավը դարդը կիսել։ Հաջորդ մեղադրանքը մեզ մեղադրում են, որ ֆինանսական հաշվետվություն չունենք։ Ես ինչ մտել եմ եղբարակցություն եւ ինչ էտել, եղբարակցության մեջ միշտ եղել է ուրեմն այս ֆինանսական հաշվետվությունը, այսինքն ինչ գումար, եթե մեկը կնվիրի, կտա, չգիտեմ ինչ կլինի, այդ բոլոր գումարները հատիկ առ հատիկ գրված են, ցանկացած ամեն ինչը գրված է, թափանցիկ ամեն մարդ, ում կհետաքրքրի, կարող է այդ բանը ճշտել եւ իմանալ։ Դեպքեր են եղել եղբարակցության մեջ, դարձյալ ճշտել եմ, մարդիկ փորձելու համար եղբարակցանը մեծ գումարներ են տվել, տարիներ հետո եկել ասել են, հիշում եք, մենք ձեզ գումար ենք տվել, կարող ա ցույց տաք այդ գումարը, կա թե չկա, եւ զարմացել են, երբ որ տեսել են տարիներ առաջ տրված գումարը, որ գրված ա, գրանցած ա։ Դեպքեր են եղել մարդիկ, ոնց ասեմ, երրորդ անձի միջոցով գումար են ուղարկում, հետո գալի ասում են տվյալ մարդուն, որ բա մեն գումար էինք տվել, ես ինչին էինք տվել, եւ այլն, մտածելով, որ այդ մարդը գրպանել է կամ չգիտեմ ինչ արել։ Բայց երբ որ դեպքերը իրար կողքա դրվել, տեսել ենք, որ սուտ մեղադրանքներ, դարձյալ զրպարտություն եւ այլն։ Ուրեմն չի կարելի նման բաներ անել։ Եվ եթե մենք ինչ-որ մեկին չենք վստահում, ավելավ է մենք ինքներս անձնական անձամբ այդ քայլը անենք, քան թե երրորդ անձի միջոցով ինչ-որ բաներ։ Բայց ամեն բան աշխատում ենք, որպեսի մենք շատ զգուշավոր լինենք, մանավանդ ֆինանսի հետ կապված, որ այսօր գիտեք ազգուտակի մեջ, բարեկամների մեջ, փողային հարցերով ինչքան մարդիկ են իրարից խռովում։ Բայլուր մնաց այս մեծ ընտանիքի մեջ, եթե անգլուխ ձիավոր լինենք, եթե այս հարցերը բարձի թողի վիճակում լինի, ո՞նց կլինի այդպես։ Ուրեմն մենք, սիրելի քույրեր, եղբայրներ, նման մեղադրանքների դեպքում այդ մարդուն հրավիրում ենք համեցեք, եկեք, ինչ գումար ա, եկեք տեսնենք, կա այդ գումարը թե չկա, երբ եք տվել եւ ինչ ա եղել։ Հաջորդ մեղադրանքը մեզ ասում են, որ հայ առաքելական եկեղեցու հետ մենք կապ չունենք, ոչ մի հոգևորական մեր հետ չի շփվում։ Ուրեմն երբ որ այս բաները դուրս էի գրում, այս հարցերի մասին խոսելու, շատ-շատ զարմացա, որ հաստորեն մարդիկ կան այս բանը մինչև հիմա նայում են։ Մենք վերջերս այս անցած տարի, թե նախանցած տարի եւ դրանից առաջ էլ հաճախակի վեհապար հայրապետի մոտ եղանք, զրուցեցինք զանազան հարցերի հետ, ուրեմն շատ սրբազաններ, եպիսկոպոսներ տեղյակ են մինչ այսօր եղբարակցության գործունեությունից եւ այլն։ Պարզապես հիմա, սիրելիներ, մի քիչ մեր այս անշուք դահլիճում երբեմն մենք ամաչում ենք շատ մեծ մարդկանց հրավիրել եւ այլն, մինչեւ այս հարցերը կլուծվի, բայց ոչ մի խնդիր չկա, իրանք չեն գալիս, մենք ենք իրանց մոտ շատ հաճախ գնում եւ փառք ասում, մենք այս բանը չենք անում պարտավորվածությունից դրդված եւ այլն, սա մեր հարգանքն է, սա մեր մայր եկեղեցին է եւ մենք որպես եկեղեցու մեջ գործող շարժում միշտ այս բանի մեջ ջիր ենք, ուշադիր ենք եւ կապի մեջ ենք, սիրելիներ։ Ուրեմն մինչ մեկ ինչ-որ բան կասի, կմեղադրի եւ այլն, խնդրում ենք, սիրելիներ, թող ճշտեն, թող ասեն, թող մոտենան եւ միասին այդ հարցերը կլուծենք։ Բայց առանց հարցնելու, առանց կողմերից որևիցե մեկի հետ հանդիպելու կեղծ մեղադրանքները, իմացեք, որ սա լավ տեղ չի տանում։ Հաջորդը, մեղադրում եմ, որ շարականներ չենք երգում, միայն հնարովի երգեր ենք երգում։ Մենք եղբարակցության կարծում եմ ցանկացած անդամ, երբ որ պատարակի ա գնում, կներեք, իմ գրած երգերը չենք երգում, պատարակին շարական են երգում, բայց ինչ պիտի երգենք։ Եվ երբ որ գալիս ենք մեր աղոթաժողովներին, այո, մենք շարականել ենք երգում, ինքնաբուխ երգերել ենք երգում, եւ շուտով, երբ որ շուտով հեսա կտվի մեր նոր երգահանները, եւ երգահանի մեջ հատուկ գրություններ ունենք դրված Մայր Աթոռ Սուրբ Էշմիածնից, իրանց խոսքը ուղված մեզ, հորդորը հայրական ուղված մեզ, այդ ամեն բանը գնահատած եւ մեծ տեղ տված եղբարակցությանը, այդ գրությամբ երգահաններն էլ շուտով լույս կտեսնեն եւ կարծում եմ այլևս այդ մարդիկ չեն մեղադրի, որ ինչ-որ տարօրինակ երգեր ենք մենք երգում։
Հաջորդը մեղադրում են, որ հանդիմանություն չկա սխալի ընթացքի համար։ Եղբարակցության մեջ դադարել են հանդիմանությունները։ Ուրեմն հանդիմանություններ միշտ էլ կան սիրելիներ։ Սա նույնն է, որ ընտանիքի մեջ, երբ որ ծնողը երեխային դիտողություն է անում, այդ երեխեն խռովի գնա։ Փոխանակ երեխեն մնա, լսի, ծնողը տեսնի իր աղքուտի համար ասում թե ոչ եւ այլն, որ այդ ընտանիքը չքայքայվի, խռովել գնալը շատ հեշտ է։ Նույնը եղբարակցության մեջ։ Շատ մարդկանց, երբ որ հանդիմանում ես, խրատում ես, մարդիկ կան խռովում են։ Սա ցույց է տալիս իրանց հոգևոր վիճակը։ Ես մեկը շատ մեղքեր եմ գործել։ Փառք Աստծո, շատ մարդիկ ինձ հանդիմանել են, խրատել են։ Այո, առաջի հայացքից դառն է այդ խրատը, եւ մտածում ես, վայ, այսքանից հետո ինձ ասում են, ինձ էս են ասում, հա, ասում են։ Բայց հələ մտածի, ճիշտ բանի համար են ասում, թե չէ։ Քո օգուտի համար են ասում, թե չէ։ Այո, եթե օգուտիդ համար, ուրեմն ապաշխարի մի խռովի գնա։ Մարդիկ եղան ուն, որ հանդիմանել են, մարդիկ հեռացել են, գնացել են։ Փոխանակ դարձի գային ապաշխարային հեռացան։ Տարիների քրիստոնյաներ։ Բա ուր մնաց մեր սերը։ Լավ, նեղանում ենք Լևոն եղբորից, բայց այսքան մարդկանցից քենք նեղանում։ Հələ գամ ասեմ Լևոն եղբայր ջան, արածդ վատ բան ա, դու ինձ հենց նոր բան արեցիր։ Եվ եղբայրակցության մեջ սիրելի քույրեր եղբայրներ, մի շատ կարևոր բաներ ա եղել։ Մենք այնպես չենք եղել, որ խիստ կազմակերպություն լինենք, ով աչը սխալ արեց, ձախը մի անգամից գավազանով հարվածենք, չէ։ Մենք միշտ նախապատվություն ենք տալիս Սուրբ Հոգուն։ Մարդը երբ որ մի վատ բան ա անում, մենք աշխատում ենք աղոթենք, որ Աստված էլ իր սրտի այդ խոսա հանդիմանի, որ ինքը հասկանա, որ մեղք ա գործել։ Եթե մարդուն պետքա բռնենք, համոզենք, ասենք, դու մեղք ես գործել, էլ ուր մնաց Սուրբ Հոգին, կներեք։ Ուրեմն ես կտրված քրիստոնյա եմ, որ ես սխալներ եմ անում, Սուրբ Հոգին իմ մեջից չի հանդիմանում, ասի, քրոջդ նեղացրեցիր, եղբորդ նեղացրեցիր, վատ վարմունք ցույց տվեցիր, սխալ բան խոսեցիր, բա ուր մնաց Աստված սիրելիներ։ Սա այլ ա մի նշան, որ մենք գիտակցենք, հասկանանք, և այս ընտանիքի մեջ մենք գնահատենք այս բանը։ Գիտեք, շատ հեշտ ա, ես երկար եմ մտածել, շատ հեշտ ա, երբ որ ես եղբարակցություն չգամ ենթադրենք, գնամ միան եկեղեցի, իմ պատարագին, հանգիստ, խաղաղ ու գնամ տուն։ Բայց եղբարակցությունը մի տեղ ա ինձ համար, որը ավելի նեղ միջավայր ա, որտեղ մարդիկ ավելի լավ են ինձ ճանաչում, և ես չեմ կարա թաքնվեմ։ Ես այս միջավայրի մեջ կհղկվեմ ավելի։ Պատարակի ժամին փառք Աստծո, շատ մարդիկ կան, բայց ո՞ր մեկը գիտեք այդ պատարակից դուրս այդ մարդը ինչ կյանքով ապրում։ Այդ մարդը ինչ հոգևոր կյանքում ապրում, ո՞ր կյանքով ապրում, ո՞ր մեկը գիտեք։ Բայց եղբարակցությունը մեր համար, այն մարդկանց համար, ովքեր ուզում են ավելի Աստծուն ծառայեն, ավելի նվիրվեն եկեղեցուն, ավելի Աստծուն հաճեսնեն, մի միջավայր է, որտեղ մենք պատրաստ ենք մեկս մեկով հղկվելու, մեկս մեկով տաշվելու, մեկս մեկով զորանալու։ Սա շատ կարևոր բան է մեր համար։ Օրինակ կաթոլիկ եկեղեցու մեջ 1000-ից թե 2000 տեսակից ավել եղբարակցության նման շարժումներ կան։ Մեր հայ առաքելական եկեղեցու մեջ մի հատ այդ շարժում կա, եղբարակցությունն է։ Բայց կաթոլիկ եկեղեցին այսօր գիտեք աշխարհով մեկ ինչ եկեղեցի է, ոնց ասեմ, 2000 տեսակի եղբարակցության նման բաներ կա։ Օրինակ մեկը լավ գիտեք անգիր, Մայր Թերեզայի շարժումը։ Ինչը շարժում է կաթոլիկ եկեղեցու մեջ, առանձին բանով շարժում է, որ ենթարկվում են էլի եկեղեցուն, բայց լրիվ ուրիշ առաքելություն են անում։ Եղբարակցության նման շարժում է Մայր Թերեզայի շարժումը, աղքատից աղքատին ծառայել։ Հաջորդը մեզ մեղադրում են դղյակներ ունենալու, ճոխ կյանքով ապրելու։ Թող գան բոլոր քարոզիչների, ավակների դղյակները ստուգեն, տեսնեն, դղյակի մեջ են ապրում, թե ինչի մեջ։ Հաջորդը մեզ երբեմն ասում են, որ դուք ուրիշ դավանանք ունեք։ Ես հենց նոր օրինակ բերեցի, նաև եղբարակցության ուղտից և նպատակից, ուրեմն ուզում եմ կարդալ հետևյալ գրությունը։ Եկեղեցաս իրած եղբարակցության ուղտն է։ Սիրում եմ Աստծուն, եկեղեցին, հայրենիքս, հավատարիմ եմ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցուն, նրա կարգին, կանոնին, սրբազան ավանդությանը, Հայաստանյաց առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցության նպատակը սա է.
սատարել ավետարանի լույսի տարածմանը անմահ հոգիների արթնության եւ փրկության համար, մոլորված եւ խորթացած մարդկանց Քրիստոսին առաջնորդել, զգուշացնել հավատավոր ժողովրդին հերձվածող եւ մոլար դավանանքներից, վառ պահել Աստվածաշնչյան կենդանի պատգամը հայ ժողովրդի հոգում, վկայել խաչյալ եւ հարուցյալ Տեր Հիսուս Քրիստոսին, հրճակել Քրիստոսի քավճարար արյան փրկությունը, բացատրել եւ տարածել առաքելական սուրբ եկեղեցին նրա սրբալույս հավատը, ուժերի ներածին չափով աջակցել մայր եկեղեցուն իր գործունեության զանազան ոլորտներում։ Ուրեմն տեսեք, եթե մեր ուխտը նպատակը մայր եկեղեցուն, նրա ամեն ինչին հավատարիմ մնամ, ոնց կարամ ես շեղված դավանանքով ապրեմ։ Այո, որ շեղվում է, ինքել կներեք, ոչ միայն եղբարարությունից, այլ եկեղեցուց էլ շեղված մեկն է, ով եկեղեցու դավանանքը չի ընդունում, շեղված մեկն է արդեն։ Ինչ կապ ունի եկեղեցու զավակը թե եղբարարությունից է, շեղված մեկն է։ Ոչ մի աղերս չունի մեր հետ, ոչ էլ եկեղեցու հետ։ Չի կարա մեկը ասի, ես հայ առաքելական եկեղեցու զավակ եմ եւ դավանանքին դեմ խոսա։ Ամեն կիրակի մենք հավատո հանգանակը ինչ ենք անում։ Պատարակի ժամանակ աղոթում ենք, չէ, ասում ենք հավատքով եւ ավելին մայր եկեղեցին գտնում ա, որ ամեն անգամ, երբ որ այդ դավանանքը մենք ասում ենք հավատքով, ուխտի նորոգություն ա լինում մեր մեջ։ Մենք բարձրաձայն սրտանց հոգով դավանում ենք, թե ում ենք մենք հավատում, ինչին ենք մենք հավատում եւ ինչպես ենք հավատում։ Իսկ շատ կարևոր հարց է, սիրելիներ, եւ մեկը, եթե դավանանքի մի տառը, բառը ասում է, այսի չէ, չեմ ընդունում աստվածամոր կուսությունը, չեմ ընդունում մկրտությունը մի անգամ պիտի լինի, վերջ, արդեն դու քեզ դուրս դրեցիր, դու էլ կապ չունես եկեղեցու հետ։ Եվ վերջի երեք մեղադրանքները մեզ մեղադրում են, որ մենք կանոնիկ աղոթքներ չենք անում, այսինքն անում ենք ինքնաբուխ աղոթքներ։ Դարձյալ, ոնց ասեմ, շատ պրիմիտիվ հարցեր են։ Գործ առաքելոց, երբ որ կարդում ենք, տեսնում ենք, որ առաքյալները, երբ որ նեղությունից էին ազատվել, հավաքվեցին, տվյալ նեղության համար բարձաձայնեցին Աստծուն, իրանց բարերով աղոթք արեցին։ Եվ տեսնում ենք աղոթքներ, որ սաղմոսներ էին առաքյալները ընթերցում, որպես կանոնիկ աղոթքներ։ Եղբարակցության մեջ էլ նույն բանն է, մենք սաղմոսներ ենք ընթերցում, ինքնաբուխ աղոթներ ենք անում, կանոնիկ աղոթներ ենք անում մեր սուրբ հայրերից։ Ուրեմն մենք շատ զգուշ ենք, եւ այն մարդիկ, ովքեր այսպեսի կեղծ մեղադրանքներ են անում, ասենք եղբայր ջան, քուր ջան, կամ ով որ է, նման բան չկա։ Ինչ է ասածը։ Նախավերջինը դարձյալ մեղադրանք, որ կանայք քարոզում են։ Այս հարցի մասին շատ-շատ ենք խոսել տարիներ առաջ, երբ որ եղբարակցությունը այս նման հարցերը ժամանակ առ ժամանակ բարձացրել են եւ գնացել են Վեհափառ հայրապետի մոտ այն ժամանակ, եւ ասել են, կինը պիտի չխոսա, չվկայի եւ այլն, Վեհափառը ասել է, շատ զարմանալի է, չէ՞, որ հայ եկեղեցու մեջ հրիպսիմայնս կուսերը եւ այլն, ովքեր են եղել, իրանք առաջին ահատակներ եղան հայ եկեղեցու մեջ, չէ՞, այսպես ասած։ Եվ այս տեսակ մտքերը, գաղափարները խորթ են։ Եվ ավետարանում շատ-շատ տեղեր կա հռոմեացիս թուղթը, մի բան ասեմ, փորձենք գնալ կարդալ վերջի գլուխը հռոմեացիսի, այնտեղ անուններ ա թվարկում, որ մենք անուններից գլուխ չենք անում, բայց երբ որ այդ անունները դուք բացատրությունները նայեք, մեծամասամբ այդ անունների մեջ կանայք են, առաքյալներին համազոր գործունեություն անող կանայք, Քրիստոսին վկայող կանայք, ասում ա, այնտեղ էր Աննա Մարգարեհուհին, ի՞նչ էր անում, Մարգարեանում էր, Քրիստոսի բարի լուրն էր տարածում, բայց կին էր, ո՞նց էր Մարգարեանում։ Կամ լավ, եթե մարդը նեղության մեջ է, գալիս է քո մոտ, սիրելի քույր, ասում է, հույսս կտրել եմ, չեմ ուզում ապրեմ եւ այլն, հիմա այդ սիրելի քույրը պետք է ասի, օ, ես կին եմ, ես աղջիկ եմ, ինձ չի կարելի Քրիստոսի մասին այս խեղճին պատմեմ, որ թող էթա ուրեմն մահանա, քանզ թե ես իրան վկայեմ։ Բայց ի՞նչ անենք, Քրիստոսի մեջ ասում է, արուեք չկա։ Այո, այսօր ոչ միքին խորան չի բարձանում հատուկ նվիրապետական կարգի մեջ, ծեսանի են անի, բայց Աստված բոլորիս կանչել է, որ իր քաջ վկաները լինենք, կապ չունի կին ենք թե տղամարդ։ Եվ հետո հասկանանք, եթե քարոզ կներեք, կոպիտ բառ եմ ասում, Գյուլնաս տատիկի հեքիաթը հո չենք կարդում, Քրիստոսի մասին է այդ մարդը վկայում, ինչ տարբերություն, ով ա վկայում, կինա թե տղամարդ, սեռը ինչ կապ ունի։
Եվ երբ որ այս տեսակ բաներ ա լինում, մենք միշտ հիշենք Աստվածամորը։ Եվ վերջի մեղադրանքը մեզ մեծ առումով ասում են աղանդավորներ եք դուք։ Շատ-շատ եմ լսում, ես մեկը որպես մարդ ահավոր նեղվում եմ, սա իմ անձնական կարծիքն է։ Բայց որպես հավատացյալ, որպես քրիստոնյա մարդ, ես իմ իրավունքն է նաև, որ երբ որ մարդը մեղադրում է, այդ հարցը ես պարզեմ, կապ չունի ով ա ինչը։ Ես աղոթք եմ անում այդ ասողի համար եւ այլն, բայց հարմար առիթել եմ մանգալից, որ մոտենամ, ասեմ, կներեք, դուք ինձ ասում եք աղանդավոր եմ։ Ինչ հիմքով եք ասում։ Դա մեր բոլորիս իրավունքն է։ Ոչ թե գնամ կռվեմ այդ մարդուն ծեծեմ, չէ, իսեր Աստծո։ Այլ բոլորիս ազատ իրավունքն է։ Այդ ո՞նց է, ինքը չի համաչում, ինձ աղանդավոր է ասում, չգիտեմ ինչից ելնելով։ Բայց ես ինչու եմ համաչում, սիրելի քույր ու եղբայր, որ կանգնեմ իմ այս ընտանիքի համար կամ իմ հավատքի համար մի հատ հարց տամ, ասեմ, ինչ ես ինձ մեղադրում, ո՞րն է պատճառը։ Մենք ասում ենք, եկեղեցասիրած եղբարակցուն իմ հոգևոր տունն է, ընտանիքն է, բայց հենց կներեք կողքից մի քիչ տնավարի բարերով ասեմ, հենց կպնում են եղբարակցանը, կողք են քաշվում մեծամասնությունը։ Ոչ մեկ չի ուզում, նորից եմ տնավարի բառ ասում, դոշտան կանգնենք, պայքարենք, մենք եկեղեցու դեմ չենք պայքարում, անձի դեմ եւ այլն, բայց ճշմարտությունը չկանգնենք, պարզաբանենք, միգուցե այդ ասողներն է շփոթվում, որ իր համար էլ ամեն բան հարց լինի։ Բայց երբ որ շատ եղեր մենք լուր ենք մնում, այդ մարդը մտածում, ահա, ուրեմն ես ճիշտ էի, ուրեմն իրանք աղանդ են, ուրեմն սա այսպես, սա այնպես, ոչ, սիրելիներ։ Մենք միշտ Աստծուն նախապատվությունը տալով, մեր եկեղեցու մեջ դավանամքին, վարդապետությանը, սրբալույս ավանդությունը պահելով, հավատարիմ մնալով, այո, մենք պետքա դառնանք հավասարակշռված, ճիշտ կյանքով ապրող քրիստոնյաներ, սա մեր կոչումն է։ Եվ այո, ինչ հարցեր լինի, խուշ չտանք, չփախնենք, ցանկացած հարց, ինչ առաջանում է, պետքա լուծվի, սիրելիներ, պետքա նստենք, զրուցենք, ասենք, հասարակ քույր եղբայրների մեջ կլինի, ընտանիքի անդամների մեջ կլինի, ում հետ էլ մենք հարց ունենանք, ճիշտը հանդիպել, զրուցել, ասելն է։ Եվ խոսքս վերջացնեմ մի դեպքով ու ավարտեմ։ Ուրեմն մի տարի առաջ էր այդպես, դեպք եղավ, դարձյալ լուրեր տարածեցին, որ եղբարակցություն աղանդ են, SNN են եւ այլն, եւ այդ մարդկանց հարցնելով, խոսելով, ասեցի, ով ա ձեզ ասում այսպես, այնպես, եւ խոսքը գնաց մի տեղ, որ ասեցի, ես պետքա գնամ այդ մարդու հետ հանդիպեմ։ Եվ երբ որ հանդիպեցի այդ մարդու հետ, ասեցի, ներեցեք, ես հայ առաքելական եկեղեցու, եկեղեցասիրած եղբարակցունից եմ, ես լսել եմ, որ դուք թույլ եք տվել այս ինչ մարդուն, որ մեզ աղանդ ասի։ Ես հիմա եկել եմ ձեր առաջ, կանգնած եմ, խնդրում եմ պատասխանեք։ Այս մարդը դեպք պատմեց, տարիներ առաջվա դեպք պատմեց, որ ինչ որ մեկը մեր անունով իրան նեղացրել է, վատ բան արել, եւ այդ մարդը տարիներով գիտի, ուրեմն, ահա, եկեղեցասիրած եղբարակցություն, ուրեմն սրանք աղանդավոր են, գործ ունեք սրանց հետ։ Ու այսպես տարիներով այսպես եկել է։ Երբ որ զրուցեցի, ասեցի, հարգելիս, այդ մարդը տարիներով մեր հետ ընդհանրապես կապ չունի, շատ զարմացավ եւ ասեցի, այսուհետ եթե ինչ որ հարց ա լինում, համեցեք եղբարակցության ավակը ինչ այն թվերին ա եղել, փառք ասու, հիմա էլ այդ ավակը կա, եկեք այդ մարդու հետ, եկեք մեր հետ ճշտեք, զրուցեք, տեսեք արդյոք դա այդպես ա թե չէ, ոչ թե միանգամից լուրեր տարածելը։ Եվ փառք ասու, շատ բան փոխվեց, ներեգություն խնդրեցին, այս բանը անցավ, ու շատ եմ ականատես եղել, սիրելի քույր երեխպայներ, երբ որ մեղադրանքներ են լինում, գիտեք, իրավասու եք, կարող եք գնալ զրուցել, խոսում եք, պարզաբանում եք, հարցը լուծվում է։ Եթե դուք չեք կարողանում, մեզ ասեք, գանք ձեր հետ, միասին գնանք, տեսնենք ինչ մեղադրանք է, ինչ բանը։ Բայց դարձյալ ցավոք եմ ասում, մեր շատ սիրելի քույր եղբայրների անճիշտ վարքով, անճիշտ խոսքով, անճիշտ վերաբերմունքով, թե եկեղեցու մեջ, թե եկեղեցուց դուրս շատ-շատերը մեզ մեղադրում են այլ բաների մեջ։ Տեսեք, սա դարձյալ մեր անձնական մեղքի պատճառն է։ Դրա համար մենք միշտ կոչ ենք անում, այն մարդը, ով որ իրան համարում է եղբարակցունից, թող իրա կյանքին զգուշություն անի, թող իրա ապրելակերպին զգուշություն անի,
Թող ավետարանը տարածի կարդա, հասկանա, ապրի, սրբության կյանքի ձգտի ու հավատարի մնա մայր եկեղեցում։ Մենք ցուցակ չունենք, որ գրանցենք Լևոն Ավակյան, ահա եկար մեր մոտ, սյո, դու եղբարակցությունից ես, անունդ գրեցինք։ Այն մարդիկ են եղբարակցունից, ովքեր հավատարիմ են մայր եկեղեցուն, ովքեր ապրում են այդ հոգևոր կյանքը, ձգտում են ապրել այդ կյանքը, այս մարդիկ են եղբարակցունից։ Եվ իրանց կյանքի, իրանց ապրած կյանքի պտուղներից երևում է այդ մարդը քրիստոնյա է, թե ոչ։ Սա բոլորիս համար թող հստակ լինի, սիրելիներ։ Եվ ամենակարևոր բանը, որ դարձյալ մենք պետք է իմանանք, որ եղբարակցության մեջ այդպես մենք չենք բանանում։ Այն մարդիկ, մեր ավակ եղբայրների քույրերի հետ, երբ որ զրուցում ենք, ասում են, այն մարդիկ, ովքեր, Լևոն ջան, այն ժամանակ ասում են, ովքեր երեք քարոզ բացակայում են, ավտոմատ դուրս էին մնում եղբարակցունից։ Արդյոք մենք այսօր, եթե ասում ենք, մենք այս ընտանիքից ենք, մենք ձգտում ենք, որ ամեն բան գոնե կիրակի օրերը, այս իմ աղոթքի ժամն է, այս ամեն բան մի կողմ թողնեմ, գամ իմ աղոթքը անեմ իմ քույր եղբայրների հետ։ Թե մեզ աշխարհը արդեն այնքան է մեզ գրավել, տարել, սառել ենք, ընկել ենք, էլ չենք ուզում այդ միաբանության մեջ գան։ Եվ սատանայի ուզածը հենց սա է, որ մեզ ցրի, խալբալի, հեռացնի իրարից, որ մենք իրար կողք չգանք, Աստծուն փառաբանենք։ Ոնց կարա մեկը ասի, հայր, մայր, ես քեզ սիրում եմ, ամիսներով, տարիներով չուզենա հորնումոր երեսը տենա, չուզենա իրանց հետ շփվի, ոնց է այսպես լինում։ Չի կարա սենց լինի, սիրելիներ։ Ուրեմն, այդ օրենքը իմ համար մեծ դաս եղավ, որ ես ձգտում եմ ամեն անգամ հավատարմորեն գալ, հասկանալով, որ դա իմ համար է պետք։ Պետք չի մենք գանք այստեղ, ինչ որ Լևոն եղբոր, Վարդան եղբոր, Հարութ եղբոր համար, այն մեկի համար ներկա բացակա ստանալու, ոչ։ Մի հոգի էլ գա, թող գա Աստծուն տեսնի, թող գա Աստծուն աղոթի։ Մենք պետք է այս մտքով գանք։ Այո, լավ է իրար տեսնել, ուրախանում ենք մեկս մեկի ներկայությամբ, բայց առաջնային պայմանը պետք է լինի, մենք գնում ենք Տիրոջ առաջ, մենք գալիս ենք Աստծո առաջ, այս պետք է լինի մեր մտայնությունը։ Եվ այո, եթե մի վատ բան ենք տեսնում իրար մեջ, իրար նկատմամբ, մի թերացում, մի մեղք, մի բան, չխռովենք, չգնանք, մեկս մեկիս մոտենանք, առանձին, խմբով, չգիտեմ, ոնց է Աստծո խոսքը ասում, իրար շահենք, սիրենք, պահենք, որ զորանանք, սա է ընտանիքը, սա է ի վերջո Աստված ուզում, եթե ինչ էլ անենք, ասում է սեր չունենաք, ոչինչ եք, ես էլ ձեր հետ միասին։ Ուրեմն Տերը թող մեր մեջ ներգործի, սիրելիներ, ես հուսամ էլ նման կեղծ հարցեր, մեղադրանքներ, ով էլ կմեղադրի, կապ չունի պաշտոնից, աստիճանից, չգիտեմ, անձնավորությունից, ով կմեղադրի, մենք իմանանք ում ինչ ձևով պատասխանենք, չենք կարողանում հստակ լուծել, պարզաբանել, դիմեք մեզ, միասին գնանք լուծենք, չի լինում, աղոթք անենք, հանձնենք Աստծուն։ Միշտ էլ Հիսուսն էլ երկրի վրա էր, ասում են սատանակա մեջ, բայց մենք գիտենք Հիսուսի մեջ սատանա էր, հա։ Հիսուսը երկրի վրա շրջելով հրաշքներ էր անում, ասում են Բեղզեբուղի հոգին ա մեջը, հետո հա ասեն, հետո տեսանք Հիսուսը ով էր։ Ու նույնը մենք, մարդիկ միշտ լինելու են մեզ մեղադրեն, մենք ամենքի հետևից ընգնենք, կծերանանք, մեր բան ու գործը սրա, նրա բերանը փակելը չի։ Մեր բան ու գործը ավետարանը ապրելն է, եւ ասում է այնպես ապրեք, որ այդ զրպարտողները իրանք կպապանձվեն։ Ովքեր ձեզ մեղադրեն, նենց ապրեք, իրանք են պապանձվելու։ Դրա համար մեր բանը թող լինի սա, սիրելիներ, առաքելությունը, նպատակը, Քրիստոսին շատ սիրենք ու իրա կողքը կանգնենք։ Տեր օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։